Շնորհակալություն, ողջում եմ բոլոր մասնակիցներին։ Թեման իհարկե շատ հետաքրքիր է եւ կարեւոր, շատ եմ կարեւորում։ Ես Վահե Մեսրոպյանն եմ, մասնակցությամբ ինժեներ երկրաբան, հիդրոերկրաբան եւ քաղաքագետ։ Ծառայել եմ ռազմական ինստիտուտում, դասախոսել եմ 12 տարի։ Հիմա բնակվում եմ Ամերիկայում, ես զբաղվում եմ լրագրությամբ, մոտ 200 հոդվածների հեղինակ։ Ուրեմն Արցախի հարցի լուծման համար իմ տարբերակներն ասեմ, թե միգուցե մինչ այդ հնչեցվել է այդ մասին, որտեղ ես մի քիչ ուշ միացա, ներողություն եմ խնդրում, բայց այո, մենք պահանջատեր ենք։ Մենք պահանջատեր ենք մեր տարածքների համար, որտեղ այդ տարածքների վերաբերյալ մենք ունենք դիտողս, այդ տարածքների վերաբերյալ ունենք համապատասխան փաստաթղթեր ադրբեջանական հեղկոմի, ասենք արդեն այդ թվերը մի քիչ բան 19 թվականի եւ 20 թվականի, այո, համապատասխան փաստաթղթեր ունենք, որ ճանաչել են որպես դա Հայաստանի տարածքներ։ Իսկ այդ խոսակցությունը, այդ հողերի հետ վերադարձնելը կամ չգիտեմ մեր պահանջատրության բավարարելու համար, ես կարծում եմ մենք պետք է բանակցենք ռուսների հետ, ինչքան էլ ռուսները մեզ 300 տարվա ընթացքում օգուտ չեն տվել, բացարձակ ոչ մի թիս հող անգամ մենք չենք կռվել ենք իր այդ կասերապաշտական նկարտումների համար, մեր ժողովուրդը կռվել է արյունաթափել, բայց հողերը գրավել են, հետո մենք դա չենք ստացել։ Ուրեմն առաջերտին պետքա բանակցել ռուսների հետ։ Մենք հասկանում ենք, թե ռուսները ինչու են թուրքերի հետ այդպես լավ հարաբերությունների, դա չակերտավոր լավ հարաբերություններ, իրենք էլ են շատ լավ հասկանում, թե թուրքերը ինչ աստիճանի, ուրեմն նենք ժողովուրդ են, բանակցող են, դիվանագետ են, հա, բայց մեկ է մեր հարցը, պետք է այս տարածաշրջանում լուծեն ռուսները, որովհետև այս տարածաշրջան ուրիշ ոչ ոք չի գալիս, ամերիկան էլ հասկանում, որ այս տարածաշրջանում ինքը չի կարողանում իր դերակատարությունը ունենալ։ Եվ ես կանխատեսում եմ, դա պետք է ավելի շուտ արվի, որտեղ այս տասնամյակում Ռուսաստանը պետք է քայքայվի։ Եթե դուք լրատվությանը հետևում եք, Հյուսիսային Կովկասում ակտիվացել են այդպիսի խմբեր, ահաբեկչական խմբեր, որոնց մենք հաճախակի լսում ենք, տեղեկանում ենք, որ դրանց վնասազերծում են, ոչնչացնում են, չգիտեմ ինչ են անում։ Ռուսաստանի ամենաթույլ տեղը Հյուսիսային Կովկասն է, եւ Ռուսաստանի քայքայումը սկսելու է հենց այդ տեղից։ Ուրեմն դրա համար պետք է արագ Ռուսաստանի հետ այդ բանակցությունները վարել մեր հողերի եւ իրենց ապօրինի որոշումների, ուրեմն ապօրինի որոշումները չեղարկելու համար։ Դա շատ կարեւոր հարց է։ Հիմա մեր ղեկավարությունը ասում է, ասենք Նիկոլ Փաշինյանը եկավ Ղարաբաղ եւ հայտարարել, որ սա Հայաստան է։ Այդ արտահայտությանը հետեւից ով գնաց։ Ոչ Արտաքին գործերի նախարարը, որին BBC-ի այդ լրագրողը 3 անգամ հարց տվեց, թե դա ինչ է նշանակում, միևնույնն է մնացականը չպատասխանեց, որ դա հայկական հող է, դրա համար ենք ասում, որ սա Հայաստան է։ Հետո Ստեփան Գրիգորյանին էլ ես նայեցի մի թուրքի հետ էլի այդպես բանավիճում էին, նա էլ հարցեց, ինչ է նշանակում դա, սա Հայաստան է, եթե ձեր վարչապետը հայտարարում է։ Ինքն ասեց, թե դա հենց այնպես ասած արտահայտություն է, դրա վրա ուշադրություն մի դարձրեք։ Չեմ հասկանում, եթե հիմա ասենք վարչապետը ասել է, էլ չեմ ուզում մտածել, թե ինչ բանով արել,
դա հռետորական հարց էր, ասած էր, թե ինչ էր, բայց եթե դա մեր հողն է, ինչի մենք չենք կարողանում պաշտպանել մեր տեսակետը, որ դա այո, Հայաստան է, ոչ միայն դա է Հայաստան, այլև հյուսիսային Արցախն էլ է Հայաստան, այլ Ջավախն էլ է Հայաստան, այլ Նախիջևանն էլ է Հայաստան, այսինքն մենք մեր պահանջատությունը չենք կարողանում ներկայացնել, այն որ իրական ուրեմն հարց է, իրավական հարց է եւ իրատեսական հարց է։ Թուրքերը, չգիտես ինչ հայտարարություններ են ասում, որ այն ասում է Էփաց հավի ծիծաղակը գա, հա, որ Երևանն էլ է իրանցը, չգիտեմ ինչն է։ Մենք մեր պատմականորեն այն տարածները, որտեղ հայր են ապրել, մենք այդ տարածները չենք կարողանում ասենք, որ դա մերն է։ Իսկ նրանք ինչ տարածներ ասես, ասում են, որ դա մեր հայրն է։ Այս հարցում, նաև դիվանագիտական հարցում շատ կարևոր է բարձրացնել նաև Վիլսոնյան իրավարար վճռի հարցը։ Վիլսոնյան իրավարար վճռի ուրեմն իրականացմամբ մենք կարող ենք այդ բոլոր հարցերը փակել, եւ Ջավախի, եւ Արցախի, եւ Նախիջևանի հարցը, այսինքն դա ստացվում է մի այնպիսի հարց, որը բոլոր հարցերը լուծում է, այսինքն իմ կարծիքով, եւ ես իմ հոդվածներում էլ դա շեշտում եմ, որ մեր գաղափարախոսությունը, մեր հայեցակարգը Վիլսոնյան իրավարար վճռի իրականացումն է։ Ես այդ հարցով ասեմ Արևմտյան Հայաստան պետության վտանգի կառավարության անդամ եմ, եւ այստեղ հանդիպումներ եմ ունեցել մի քանի կոնգրեսականների, սենատորների հետ, ասեմ անունները, Ֆրենկ Փալոն, Ջուդի Չու, Աննա Էշու, Քերոլայն Մելենի, Ադամ Շիֆ, Չակ Շումեր սենատոր, եւ այս հարցը ես բարձրացել եմ իրենց հետ, ելույթներ եմ ունեցել, բացատրել եմ փաստաթղթերով, քարտեզներով, ուրեմն ապացուցել եմ, որ դա մեր խնդիրն է, որ դա դուք պետք է իրականացնեք։ Վիլսոնի ծննդյան 162-ամյակին Վաշինգտոնում, որ տոնում էին, այնտեղ ելույթ եմ ունեցել, ասել եմ, որ դա ուրեմն բարձրացել եք այդ հարցը, որոշումը, լուծումը տվել եք, հիմա տեր կանգնեք, ձեր նախագահն է ստորագրել, պետության մեծ քնիքով էլ ստորագրել, հաստատել է, ուրեմն դա մեր ամենակարևոր հարցը պիտի լինի, Վիլսոնյան իրավարար վճռի լուծումը։ Իսկ այդ հարցի հետևից գնալու համար մենք ստեղծել ենք սենատի գաղափարը, վերնախորհուրդ ենք անվանել, համահայկական վերնախորհուրդ, որտեղ մենք հիմա գործընթացը գնում է պատգամավորների, թեկնածուների առաջադրման գործընթացն է գնում, լսողներից ովքեր որ ցանկանում են, կարող են ինձ հետ կապնվել որպես թեկնածու, ես կարող եմ առաջադրել, անպատասխան մի հատ թերթիկ պետք է լրացվի, եւ կարող եմ առաջադրել որպես թեկնածու ու այդ հարցը առաջ տանենք։ Հիմա այստեղ հարցը բարձրացնում ենք այսպես Սփյուռքում, էլի, որ չէ որ Սփյուռքը առաջացել է այդ բռնի տեղահանման ջարդերի բանի միջոցով, ուրեմն այդ Սփյուռքն է տերը արտաքին հարաբերությունների, քանի որ մեր կառավարությունը, չգիտեմ, չի կարողանում, չի ուզում, թե չեն թողնում, ես այս երեք հարցադրումները միշտ դնում եմ, հիմա որն ավելի ճիշտը, որն ավելի տեսանելի, չգիտեմ, չեն, չի կարողանում, չի ուզում, թե չեն թողնում, ուրեմն այս հարցին էլ պետք է հստակ պատասխան տալ եւ ուրեմն հարցին լուծում տալ։ Սփյուռքը առաջացել է բռնի տեղահանումների ջարդերի միջոցով, ուրեմն Սփյուռքը պետք է զբաղվի այդ հարցերով։ Մենք սենատի գաղափարում դել ենք հենց այդ հարցը, որ արտաքին հարաբերություններով պետք է զբաղվեն, պետք է զբաղվի այդ վերնախորհուրդը, այդ սենատը, որտեղ կառավարության վրա միգուցե ճնշումներ են գործում, միգուցե ուրիշ հարաբերություններ կա, ենթադրաբար մենք բոլորս կարող ենք իմանալ, հասկանալ ինչ է կատարվում, բայց քանի որ Սփյուռքը պետք է իրավասություն ստանա եւ արտաքին հարաբերությունները հենց այդ հարցերով Վիլսոնյան իրավարար վճռի, ռուս-թուրքական
պայմանագրերի չեղարկման առողջինչ համարելու համար այդ եւ ասությունը պիտի ստանա եւ կատարի այդ աշխատանքները։ Շնորհակալություն, ուղղակի ժամանակով մի քիչ սահմանափակ։ Ես էլ կիսատ եմ ասում, հասկանալով որ ժամանակը չշարունակվի։ Շնորհակալություն։ Ավելի խորը կխոսեմ։ Շնորհակալություն։